Milion scosse. Ince, this is not topic. Ince work. Che. Yarabbi la milion scosse. Che. Boş kalan ilan. Հանրապետական կուսակցությունից 3 վստահված անձին միաժամանակ գտնվում, որոնցից ընդամենը 1 ներգրանցված, իսկ 2-ը հրաժարվում էին փաստաթղթերը ներկայացնել, վկայականները։ Ու զուգահեռ հետո, ինչպես պարզվեց, վստահված անձից 1-ը, որը ներկայացավ որպես Լևոն Բարսեղյան, փորձում էր ֆոտոխցիկը թեժգծի ներկայացի ձեռքից ու դիտորդի ձեռքից խլել, որի հետևանքով վնասվածներ հասցրեցին։